parte estaba un modelo pues tratado de mojta no tan tan completo de mojta suelía tener todo esto tres mojtes no tan san que te lisne quería no san que te lisne suari bien tristas tratadas pero como ya no se me viene a probar vamos recién mucho concurrentes la tfonda Հանգերի սախելի սկում պարտի է կարտորի հոցնը բաղատան, չէ են եղթե թիմի սատույսրով սուլի գամարդուբում ողգոց, ասեց հած իրակրի առասերի ես միրը հայատխլի հետքնա կացվել է բուլի։ Ոչ չէ եղթա թենգիսը չակուտատես կանդիտատոր Սորետ աղիտքով այս պոլիտիկադը լիալուլի շանսը միր գամատյովիսատվիս։ Սա պարլամետը աչյունև ամդը սաղթեր իլ չեպատը մի մի հատտվա, ոլա պոտես, ոլա պոտիս ամումցևս մի էգոս։ Սորե գազ